Ուրեմն Ժողովուրդ նորից մի հատ բան ասեմ, պրոստը իրոք է ներվերս չի դիմանում ու հիմա ասելու եմ, ինչ եմ ասում լսեք, ուշադիր, նախ առաջի հերթին, ներեղություն եմ խնդրում, մերերից, ծնողներից, քույրերից, այսքան վաղ շատ բան է եղել, ձեն չեմ անել, ձեզի, ձեր հոգեվիճակը չխառնելու համար հազար ներողություն եմ էլի ձեզանից խնդրում, ինձ ներող եղեք, բայց ես արդեն դրանց պտի բերանենց փակ եմ, որ դրանք բավշե չկարնան ոչ մի տեսակ վայրահաշտատ, ուրեմն լսեք, այդ որ դեռ մենք Ստեփանակերտում ենք, որ էլի ծնողներից մեկը ազանգեց, ասեց, որ Ղափանի մորգում, ուշադիր լսեք, գլխավոր դատաբժիշկ, այդ ամեն ինչի մասին դու կուրսի ես էլի, ես քո հետ եմ այդ հարցը լուծել, չեմ ուզեմ մեր մերերին խեղճացել եմ, չեմ հրապարակել, որ այդ մարդկանց հոգեվիճակը չխառնեմ իրար, բայց դուք այնքան տմար դուս եկաք, որ այդ այսօր ձեզ ասած վատ պահեցիք, Ղափանում, հետի էլ շուտ բան եմ ասում ժողովուրդ, Ղափանում էլի դիակները տանում են Ստեփանակերտից, տեղափոխում են Ղափան, Ղափանի ծնողները զանգում են, ասում են, Արսեն ջան, այս մարդիկ լրիվ սրբապիղծ են, ուրեմն մորգի շենքում, սառնարանում տեղ չի եղել, հանել են մորգի երկրորդ հարկում, առանց պատուհանների սենյակում, ու տղեկին շարել են ըտե, էդի են տիպի աեղե, որ դաժը ժողորդասմա մորգի շենքին չեն կարում մոտենային, այդ տիպի անդեղ ոտը կանգնացել է, էդի ձեզի մեկ, մերերին մեղկացել եմ չեմ ասե, բայց այսօր պտի արդեն ասեմ, էլ եմ ասեմ, ներող կլնեք, մերեր, քուրեր, երկրորդը, այն որ ծնողը գնացել էր մեծ ամուրգի մորգից, պարկը բացել էր տվե, որ նա էր տենար Իրանը, թե Իրանը չի, որ տեսել էր ամբողջությամբ որդա, զանգենձի ասել էր, ես էլի մերերին խեղճացի չասեցի, եկա քեզ ասեցի, կարգադրեցիր, ասեցիր, սյո սախսարանից հետո լավ կլնի, մաքուր կլնի, հա, երեկ գնացել ենք, տեսել ենք, տարբեր տեղեր մաքուր այլ է, ասենք չէ, ես ինչ կայն եմ ասում, մարդունի շատ լավ այլ է, մեծամոր եմ նորմալ այլ է, այսինքն այդ որ այն ազանգը որ էլ է, որ մեծամոր եմ էլ են պարկերի մեջ, եկա դու ինձի բացատրեցիր, ասեցիր, որդը ոնց առաջանում, Հապուկու սվասերի մեջ ծվադրումը կատարում, ծվադրումը 3-4 օր հետո դառնում է որդ, ասեցինք պայմանավորվեցինք 3-4 օրը մեկ մաքրեք, բայց պտի ծնողը բացի պարկը ու որջ տենա, ասեցիք, լավ մեծ ամորում արիկ, ընդե արիկ, ընդե արիկ, Ղափանին էլ որ ասում եմ եղել այդ դեպքը, մի օրվա մեջ այդ հարցը լուծել էին, մի օրվա մեջ, մի անգամից, բայց էդի արդեն իմ արձագանքելուց հետո, որ զանգել էի, ասել էի, մի անգամի ծառնարան էին բերել, ռեժիրատոր տղեկին տեղափոխել էին մեջը, բայց ֆակտ արել են, ընես չի որ չեն արել, ուրեմն մեծամորն էլ լսեցիք ինչ են արել, էսի արդեն լրիվ են պերեբորն էր, դե հիմա ես ձեզ եմ ասում, մերեր, ես ձեզ խղճալով ձեր վիճակը չեմ ասել, բայց այսօր ասում եմ, դե վաղը առավոտը մերեր ջան կեթակ, հերացի ու գլխավոր դատաբժշկից է պատասխան կուզեք, այ ոնց որ այս ամեն ինչը սարքին, այս չիլաշփոթը սարքին, դե թո տենց էլ տրատակից դուրս գան, առավոտը գնացեք հերացի ու պատասխան պահանջեք այս սրիկաների արածների համար, դե թո կայնեն ու այդ մերերին պատասխան տան, Ժողովուրդ ջան, էլ բարի գիշերը չեմ կարում ասեմ, քանի որ ես ամեն ինչը տեսնող էլ կարող եմ չկարնա գիշերը քնի, կհանդիպենք վաղը։